Ես այսօր հրավիրել եմ Արփին, Արփի Կարապետյանին, որը որ բացի իմ շատ լավ ընկեր լինելուց, նաև HR ասոցիացիայի նախագահն է Հայաստանի, ես կուզենայի, որ դու ասեիր մեզ, Արփի, թե ոնց է պետք իրականում պահել ինտերվյու ժամանակ, որոնք են սպասում են, որ HR-ները ունեն։ Շատ լավ հարց է, ու այդ հարցը ես երևի իր վերջին 20 տարին անդադ լսում եմ, իսկ ինչպես է պետք պահել ինտերվյուին, երևի ամենաճիշտ պատասխանը կլինի, պահեք ձեզ ինչպիսին դուք կաք, որովհետև եթե դուք փորձեք ինչ-որ դերի մեջ մտնել և օրինակ հավատալ ինչ-որ բանի, որը որ ձերը չի և ձեր մասին չի, ապա դա նշանակում է, որ դուք սխալ տեղում կհայտնվեք և չեք լինի երջանիկ, դրա համար գործատուն ընտրելուց պետք է ընտրի հենց ձեզ, և ոչ թե իմիջը, որը որ դուք ստեղծում եք ձեր համբավի շուրջ և ձեր էության շուրջ, հա, եղեք այնպիսին, ինչպիսին կաք, բարձրաձայնեք այն, ինչ որ ուզում եք, պատմեք այն բաների մասին, ինչ որ կարող եք անել, մի թաքցրեք այն, ինչ որ չգիտեք, մի խոսքով պարզությունը ամենաճիշտ երևի վերաբերմունքն է ինտերվյուի նկատմամբ, մասնագիտության ընտրությանը պետք է վերաբերվել, որ այս կյանքի այս փուլում, կյանքի այս հանգամանքներից ելնելով, և ելնելով այն բոլոր մոտիվացիոն սխեմաներից, որ ես հիմա ունեմ իմ գլխում, ինձ հետաքրքրում է այս ուղությունը և փորձել զարգանալ, ստանալ հմտություններ, գիտելիքներ, որոնք որ ինչ-որ ժամանակ հետո կարող են այլևս հետաքրքիր չլինել և դա նորմալ է։ Եթե խոսենք մասնագիտական ընտրության բազմաթիվ ոնց որ հնարավոր տարբերակների մասին, ապա տարբերակներից մեկը մեր հենց միասին ստեղծած Զմին ծրագիրն է, որը որ թույլ է տալիս, որպեսի երիտասարդները, երիտասարդ ասելով 14-ից 17 տարեկան տղաներ և աղջիկները, անցնելով ինչ-որ ճանապարհ, որը որ ուսուցման և ավելի շատ խաղի տեսքով անցնող ոնց որ հետաքրքիր հանդիպումներ են, հասկանան ինչ են իրենք ուզում, ինչին են ձգտում, ինչպիսի ուժեղ կողմեր ունեն և որն է այն ապագա մասնագիտությունը, որտեղ որ իրենք իրենց կզգան երջանիկ, մի կողմ դնելով այն բոլոր ձայները, որ իրենց խանգարում են։